Շարունակ։ Իմ գիտելիքները, Նարեկ, շատ բազմազան, շատ։ Խնդրեմ, հրապարակ, հաջորդը Ազատություն, բոլորդ կհասցնենք։ Ասացիք, որ բացառիկ հնարավորություններ, նախադրյալներ կան ընդդիմադիր լայն բլոկներ, մեծ բլոկներ ձևավորելու համար։ Արդյոք մտածում եք այդպիսի մեծ բլոկով մասնակցելու մասին։ Եթե այո, որ ուժերի հետ եք տեսնում հնարավոր համագործակցություն, բանակցություններ կան թե ոչ, եւ ում եք տեսնում առաջին համար, եթե ձեր թեկնածությունը խանգարի այդպիսի լայն կոնսոլիդացիայի։ Շնորհակալ։ Երևի մի քիչ ճիշտ չեք ինձ հասկացել։ Ես, այո, ես ասել եմ եւ համարում եմ, որ շատ բարենպաստ պայմաններ է խոշոր բլոկեր ձևավորելու։ Հիշեցնեմ, անցած ընտրություններին մասնակցել է, եթե չեմ սխալվում, 25 քաղաքական ուժ եւ դաշինք։ Հիմա հնարավորություն կա, օրինակ, որ մասնակցեն 8-10, ոչ ավել։ Ես տեսնում եմ, որ ընդդիմադիր դաշտը կարող է գնալ ընտրությունների 3, առավելագույնը 4 խոշոր բլոկներով։ Ինչ վերաբերում է կոնկրետ Հայաստան դաշինքին, մենք վերջնական լուծում, որոշում դեռ չունենք, բայց հակված ենք գնալ նույն ֆորմատով։ Հա, նույն ֆորմատով հակված ենք գնալ։ Անցած անգամ, եթե չեմ սխալվում, հայտարարել եմ, որ փետրվարին ենք այս որոշումը կայացնելու։ Դեռ ժամանակ դեռ ունենք, բայց եւ ավելի շատ ինչ որ ասել եմ վերաբերվում է այն կուսակցություններին, որոնք կարող են խնդիր ունենալ շեմը հաղթահարելու եւ պատկերը չունենալու համար անցած ընտրությունների փոշիացված ձայների առումով բարենպաստ պայմանները խոշոր բլոկներ միավորելու համար։ Եվ իսկապես բարենպաստ են այդ պայմանները։ Ես կցանկանայի, որ 3-ից 4 բլոկ այդպիսի մենք ունենանք։ Ունեմ այն ինֆորմացիան, որ իրար հետ բանակցում են, որոշ տեղ հաջող, որոշ տեղ ոչ, բայց իմ տպավորությունը այնպիսին է, որ պատկերը շատ ավելի բարենպաստ է լինելու ընդդիմության համար այս ընտրությունների ժամանակ։ Ոչ թե 25 միավոր, որից մոտ 20-ը ընդդիմադիր դաշտեր, թե 20-21-ը։ Եվ նայեք, մենք հիշեցնեմ, անցած անգամ ասել էի, որ ամենից պրագմատիկ ճանապարհն ենք ընտրելու։ Հարցում ենք անելու սոցիոլոգիական հետազոտություն փետրվարի սկիզբ եւ այդ արդյունքներով որոշելու ենք, թե ով առաջնորդելու։ Եթե սոցիոլոգիան ցույց տա, որ ես եմ ամենից մեծ ձայներ բերողը, այսպես ասենք, ուրեմն ես եմ մնալու։ Եթե հայտնվել է մեր դաշինքում որևէ մեկը, որը կարող է ավելի մեծ, այսպես, ձայներ ապահովի, ուրեմն նա է։ Ես շատ ուրախ կլինեմ, որ դա ես չլինեմ։ Ասենց մի մեծ բեռից, շատ մեծ բեռից կազատվեի, բայց տեսնենք ինչպես է լինելու։ Ու այս վիճակում ասենց զուտ պայքարից փախնելը կհամարեի ասենց դասալքություն։ Կոնկրետ այն, ինչ վերաբերում է ինձ։ Հաշվի առնելով նաև այն, ինչ ես ասացի Նարեկին, հսկայական փորձի առումով։ Խնդրեմ, Ազատություն, հաջորդը օրագիր։ Պարոն Քոչարյան, ասացիք, որ փաստորեն սոցիոլոգիական հարցումներով կորոշեք, թե ով է լինելու ըստ երևույթին ձեր դաշինքի ղեկավարը, ցուցակի առաջին համարը եւ ըստ էության վարչապետի թեկնածուն, բայց մինչեւ այդ սոցիոլոգիական հարցումները ես ուզում եմ հասկանալ ձեր վերլուծությունը եւ անձամբ ձեր հաշվարկները ինչ են ցույց տալիս, ձեր թիմը ավելի մեծ հնարավորություններ կունենա հունիսին կայանալիք խորհրդարանական ընտրություններում, եթե դուք առաջնորդեք թիմին, այսինքն դուք լինեք վարչապետի թեկնածու, թե եթե զիջեք ձեր այդ տեղը ձեր թիմից մեկ այլ անձի։ Եվ հենց դա պիտի պարզենք։ Դուք չունեք ձեր հաշվարկները, ձեր վերլուծությունն եմ, սոցիոլոգիական հարցումները մի կողմ թողած, ես ձեր հաշվարկներն ու վերլուծությունն եմ ուզում իմանալ, հիմնվելով ձեր այդ մեծ փորձառության վրա։ Եվ նաև ինչպիսի դուք ասացիք ահռելի համագործակցության հնարավորություն կա, ինչպիսի խոշոր դաշինքներ եք տեսնում այս պահի դրությամբ եւ որոշակի տեսլական արդեն ունեք նոր խորհրդարանի կազմի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Չունեմ այդ տեսլականը, ավելի ճիշտ Մենք քննարկումների մեջ ենք եւ ես կոռեկտ չեմ համարում հիմա հնչեցնել մեր քննարկումների բովանդակությունը, որտեղ ուղղակի ընթացք է գնում եւ վերջնական լուծումը, ես կրկնեմ, մենք ունենալու ենք փետրվար ամսին։ Այսօր այն հրապարակումները, որոնք այլ լրատվամիջոցներում կար, այլ սոցիոլոգիական ուսումնասիրությունների առումով ցույց է տալիս, որ դեռ այո, ես եմ այն հավանական, ավելի մեծ հավանական թեկնածուն, որը կգլխավորի ցուցակը։ Սա այսօրվա վրա այդպես է, բայց վերջնական որոշում կայացնելու համար պետք է ինքս հասկանամ ինչքանով է սա արդյունավետ լինելու ամբողջ թիմի համար։ Ասեմ, մենք հիմա գնում ենք ընտրությունների ավելի լավ դիրքերից, քան դա եղել է 21 թվականին։ Երբ 21 թվականին սկսել ենք այս պրոցեսը նախընտրական, եւ եթե համեմատենք այն ժամանակվա վարկանիշային, այսպես ասենք, տվյալները, հիմա ավելի լավ վիճակում ենք, քան եղել այն ժամանակ։ Կոնկրետ դաշինքի առումով։ Եվ կարող եք ասել, ինչ մեթոդաբանությամբ է այդ սոցիոլոգիական հարցումներն իրականացվելու։ Ես հսկայական փորձ ունեմ ամեն ինչում, երևի բացի ամբողջ Հայաստանում են իրականացվելու այդ ինչպես է դա տեղի ունենալու, ինչ որ ընտրանքային պրոֆեսիոնալ սոցիոլոգները մենք չենք անելու, մենք ուղղակի պայմանագիր ենք կնքելու ընկերության հետ, այդ ընկերությունը անելու է այդ ուսումնասիրությունը եւ մեզ տրամադրի։ Եթե ձեր բնազդը ձեր ուրիշ բան է ասում, օքեյ։ Չէ, մենք ունենք թարմը պետք է լինի ուղղակի փետրվարին։ Բայց ուրիշները հրապարակում են եւ կարծում եմ դուք էլ ծանոթ եք, որ ինչ ուժեր են լինելու ընդհանրապես, չեմ ուզում ուրիշ ուժերի անուններ տալ, ամեն մեկը ունի իր մարտավարությունը։ Ես մեկ անգամ ասել եմ, որ ձևավորված արդեն կա երկու խոշոր միավոր, եւ լիքը մարդիկ ինձանից նեղացել են, թե ինչի երկու հատ, միգուցե ավելի շատ, դրա համար այս անգամ զերծ կմնամ այդ կարգի հայտարարություններից։ Բայց իրատեսական է այսօր 3-ից 4 միավորը, ես տեսնում եմ դրա հնարավորությունը։ Բոլորին սենց մի ցուցակի մեջ տեղավորել չի լինում, չի տեղավորվում։ Չեն կարող իրար չընդունող, իրար հետ պրոբլեմներ ունեցող, լուրջ հակասություններ ունեցող մարդիկ հայտնվել մեկ ցուցակում դժվար է, որովհետև հակասությունները ոչ միայն այդ երկու անձի միջև է, այդ երկու անձի կողմնակիցների նաև տրամադրությունները հսկայական նշանակություն ունեն։ Ես չեմ ուզում օրինակներ բերել, եւս, այսպես ասենք, այս նախընտրական շրջանում չսրելու համար ընդդիմադիր դաշտում հարաբերությունները։ Եվ քանի որ ասացիք նույն, ամենայն հավանականությամբ նույն ֆորմատով կմասնակցեք, Հայաստան դաշինքի այսօրվա այդ կազմից դուրս նոր դեմքեր կընդգրկվեն ապագա դաշինքում ձեր առաջնորդած։ Այո, որոշակի թարմացում լինելու է, սա նաև կյանքը ցույց տվեց, որ ուղղակի պետք է դա անել։